Դե ինչ ուղի եթերում էր աշխատանքը շարունակում է օրը ցերեկով ծրագիրը, իդեպ ասեմ, շատ հաճելի եւ որակյալ տեսողակ վայելեցինք ծրագրի շրջանակներում Աննա Խաչատրյան եւ տեսողակի ամենամիջական կապն ունեցող անձնավորություն է մեզ մոտ տաղավարում եւ եթե շատ երկիչներ առավել եւս եթե ոչ նրանք իրականա շրջապատից նրան տեսնեն մեզ մոտ տաղավարում կասեն Չէ, անհնարին է նա եթերում, այն էլ մենակ, առանց երգչի ուղեկցության, բայց այդպիսի երևույթներ կարող է կազմակերպել միայն օրը ցերեկով ծրագիրը. Արդեն ունեմ հյուրատուկ նվեր Երուսաղեմից եւ ասեմ տեսահովակի նկարումների ժամանակ Խաչնալ իր հյուրահատուկ ունակությունը նեփաստոն ունեցել, թե ինչ է, ինչպես հայտնվեց իմ ձեռքում այս խաչը որպես նվեր, կիմանանք Խաչիկ Եղոյանից. Բարյոր Խաչ ջան. Շատ լավ, խաչի համար, ասեմ խաչի, ես կես կարող եմ մի տարի առաջ տալ, որտեղ համարյա արդեն այս ամսվա վերջ կլինի մի տարի ինչ եկել են Երուսաղեմից, մեր հայկական առաքելական ավանդույթներով եկեղեցով օրհնված խաչ, Սուրբ Հարության տաճարում, սրտանց քեզ նվեր, բայց որպես երկու նախաբանով սկսենք, նախ չանդադառնանք բաժնին, բայց ուզում եմ, որ ես էլ իմ խոսքն ասեմ, կլինեն մարդիկ, որ կհարգեն իմ խոսքը, թող օգնեն այդ աղջիկան, ուղղակի օգնեք, որ ապրի, կարծում եմ, որ բոլորս ապրել ձգտում ենք, որ ապրեն երկար, իսկ երկրորդը ուզում եմ շնորհավորեմ Հայաստանի Հանրապետության առաջին պետականության օրը, ու ցավում եմ, որ շատերը չգիտեն այդ ինչ օր է, դա Բաշ Աբրանի, Ղարաքիլիսայի և Սարդրապատի մեր հերոսամարտի օրն է, որ առանց ուղղակի այդ հաղթանակի օրվա, որը տենց ամբողջացվեց մայիսի 28-ի մեջ, ուղղակի հայը չէր լինի, որովհետև դա հայերի բնաջնջման վերջին, ասենք, փորձն էր ու խափանվեց, եւ մենք կանք ու սեպտեմբերի 21-ին ունենք երկրորդ հանրապետության անկախության օրը, շնորհավորում եմ բոլորիս։ Մնացածը արդեն հիանալի սկիզբ էր։ Ես չէի սպասում քեզ։ Անկեղծ ասած, ես ուզում եմ նախադասություն ավարտել, այսպես ասեմ, որ մեզ մոտ փաստորեն կապ այդքանը լավ չէ, բայց ինձ թվում է ձգտում եմ պետք զանգարել 51636 հեռախոս համարով, կարող եք միանալ, ես տեղեկացված եմ, որ նաև արձագանքել է Նելիի, հա, նաև հիվանդության պատճառով Գարիկ Իսրայելյանը շպիտակում, ես շնորհակալ եմ Գարիկին, նա խնդրել է, որ արդեն նրա հետ կապնվեմ, թեև ես կզարմանայի Գարիկի օգնությունը ցուցաբերել, շնորհակալ եմ Գարիկ ջան անչափ։ Իսկ մենք սկսենք խոսել, նախ ուզում եմ այս տեսահոլովակի երկու բառով խոսենք, չնայած մենք ամբողջությամբ պատմել ենք, որ ինչպես ուզում եմ հասկանալ, կարող է այս տեսահոլովակ ունենալ շարունակությունը, որովհետև ես ոնց հասկացա, դու էլ Աննան էլ, այտենց շատ ոգևորված պատմում եք, ոնց որ թե ուզում եք ավանդույթ դարձնել, եթե դու սովորել ես ինքնաթիռի թռիչքին։ Ավանդույթ, սենց կարելի ասել, ընդհանրապես մենք պարտավոր ենք բոլորս հայ քրիստոնյաները, նաև լինելով առաջի Քրիստոնյան աշխարհում մենք պարտավոր ենք Երուսաղեմ գոնե մի անգամ, եթե հնարավորությունների այցելենք, Աստված եթե կամենա, ես երկրորդ անգամ ուզում եմ գնալ, այս անգամ երկու աչքով դիտելու, որովհետև այդ դեպքում ես նաև օպերատոր էի, մի աչքով դիտել ամբողջ Երուսաղեմը եւ այդ սրբավայրերը, Աննան չգիտեմ, խոսակցություններ կան, որ եթե հնարավորություն լինի նորից Աննան մեզ հետ կգա, բայց տեսալուկը կարծում եմ ոչ, որովհետև մի բանը երբ որ հոգուց բխում է ու ոնց որ աստու կամքով այդ ամենը լինում է, դա ուղղակի սարքել ինչ որ ցուցադրելու ձև, շարունակական, որովհետև ընդհանրապես մեր հավատքի մեջ, մեր քրիստոնեության մեջ ամեն ինչ ինչ որ աստու հետ կապված է, պետք է լինես գաղտնի, որ աստվածաշնչում ասում է, երբ որ դու մի բան անում ես, պետք է դու եւ քո հայրը իմանաք, բայց սա նաեւ ցույց տալու, որովհետև շատ շատ են մեզ այս տարվա ընթացքում շնորհակալություն հայտնել, որ մենք երազել ենք ուղղակի տեսնենք, մաչելի նկարագրել եք։ Հիմա արդեն 10 երևում։ 12 ժամի, 12 ժամ նկարանած նյութից հազիվ 6 րոպե ենք հավաքել, թող ներող լինի հեռուստատեսը, բայց գնալ անպայման ցանկանում եմ եւ ոչ մի անգամ։ Շատ լավ, ես ուզում եմ նաեւ քո թույլտվությամբ ներողություն խնդրել այն հեռուստադիտողներից, ովքեր որ ասում են, ինչու այս տեսահովակը չի հայտնվել մեր հիթեր նախագծում։ Այս տեսահովակը ունի մրցակից, կարճ եւ կոնկրետ։ Ինձ համար նաեւ մայր թեմայով խորագրով տեսահովակները չեն կարող երկար մնալ հիթերում, եթե ընդհանրապես չեն հայտնում, որովհետեւ մրցակիցներ չունեն եւ չպետք է քվեարկեն, որպեսզի առաջին հորիզոնական հասնենք։ Նույնը այս տեսահովակը, բայց հոգեվոր ուրույն իր անձն ունենա, միշտ կարևոր։ Չեն կարող բողոքել Երևան հեռուստաընկերությունը, առավել ևս մեր ծրագրի շրջանակում բազմիցս հերարցակվում է։ Բայց այսօր մենք մի ամբողջ եթեր ենք
Այո, տրամադրել։ Այսօր մենք մի քանի տեսահովակ ենք փորձելու ներկայացնել, եթե ժամերի մեջ տեղավորվենք, հույսով եմ այդպես է լինելու, բայց ամենակարևոր բուն թեման, որ ես ցանկացել եմ Խաչի Գեղանալի լինի մեզ մոտ տաղավարում, դա իմ շատ սիրելի Սեդայի թեման է, որովհետև ես Խաչի Գեղանալից ամենաշատ սիրում եմ նաև Սեդուլին, իր քույրիկին, որը հիմա քաղաքում չէ։ Հա, քաղաքում չէ։ Հա, եւ փաստորեն Սեդան չի դադարում լրություն, երբ որ ասում ենք լրությունը, փաստորեն չի լրել աղջիկը, լավել երկում է։ Չէ, Սեդան, ուրեմն ասեմ, որ Ռուսաստանի Ռոստով քաղաքի արևիկ խմբում է երկել, որտեղ երկել են մեր իր գոլեգաները, երկիչ Արամեն, այժմ Արամեն ընկերուհին Աննան, եւ Արիվասը։ Այդ ամբողջ մի խմբից դուրս եկած լավ երկչուհիներից մեկն է նաեւ ինքն է, որը հիմա հիմա Մոսկվայում Ինստիտուտ Սավրիմենով իսկուստրա, տենց լուրջ ակադեմիա ինստիտուտ կա, որտեղ ավարտում է գերազանց արդեն վերջին կուրսում, ինքը իր գործունեությունը ծավալում, ուղղակի հերավորությունը մեզ ցույց չի տալիս շուտ համագործակցել, ինչ փոքրիկ բաներ եմ դերանում, շատ լուրջ քայլեր չեն կանում, փոքրիկ բաներ, չգիտեմ ոնց ստացվեց երկ իմ մոտ աստու կամքով, տենց իհայտ է, կավ մարդիկ այսօր համացանցում ասում են, որպեսի, որ պլագիատա է, բայց ես էլ կտանեմանություններ, իհարկե ես նոտա չգիտեմ, անկախ ինձ այդ երկը ստացվել է, եմ մտածել եմ ում օգնեմ, բնականաբար առաջինը քրոջս, այսպես փոքրիկ քայլեր ենք անում, որովհետև նա ես խոստանում եմ մոտ ապագայում կտեսնեն, կլսեն ու ամեն ինչ անել են, որ ինքը ապրի Հայաստանում, որովհետև ինքը ոչ թե հիմքում է, դրա համար եմ ասում, մասնագետ է երկի ու շատ ուժեղ մասնագետ, շատ ուժեղ երկչուհի, ու ափսոս, որ ինքը Հայաստանում չի, որովհետև շատ շատ մեծ լուրջ մրցույթների հաղթող է, մի օր այդ ամեն ինչ, այդ պատվոգրերը, այդ մեդալները, այդ մրցանակներով կհայտնվի Հայաստանում ու կմնա հավրստեղ։ Ասում աղջիկ, ամուսնացնենք, մնա էլ մի գնա Հայաստանից, քանի որ չեմ համոզում։ Որովհետև խելացի աղջիկ է, շատ լավ։ Տեսահոլովակ ունենք։ Ես ուզում եմ հասկանալ, ո՞նց ենք հասցրել այստեղ է նկարվել տեսահոլովակը, մեկ երկորով եկել է, թե դու ես գնացել։ Հիմա որպեսի համացանցում իրար չկոտորեն, լրջացնեմ այս տեսահոլովակը, թեթև բաց եմ գաղտնիքը։ Ինքը ինձ անակնկալ արեց նախ իմ ծնունդին, որ օգոստոսին էր անցյալ տարի։ Հետո մի հատ նոր տարվա շեմին։ Ինքը ինձ բանես իրմա, գումար աշխատում, անակնկալ մեկի դուրը թակում մտնում է ներս։ Լավ։ Հա, այդ անակնկալի ժամանակ ոնց որ շնորհակալություն, ես 2-3 օր ժամանակ ունենք, այդ ժամանակ գտնում ենք Դիլիջանի մեր շատ լավ ընկերներից, թող գոված են, չի, բայց արժի, որտեղ շատ մշակութային փոքրիկ տեղ է, Դալավանդ է կոչվում, հուսով եմ, որ իր հետ կլինենք Ձինաջան ու հաստատ դժվարակալություն կհայտնես, որտեղ արտակարգ տեղ է, ու տեղ են գտնվում, որոշեցինք այնպես փոքրիկ սիրուն լիրիկական ինչ-որ տեսահոլովակ անենք, ուզում եմ, որ հեռուստատեսը նայի, չքննադատի, լուրջ սցենարային ուղղվածություն չկա, լուրջ տեխնիկական, ամեն ինչ ընդեղ խառն ա եղել, ես որ երկի հետ կապ չունեմ, գրել եմ երկը, հետեւաբար նաև ռեժիսորն էի, կարելի ասել, մեր մոնտաժողը եղավ օպերատորը, այսինքն ամեն ինչ խառն էր, փորձեցինք մեր քրոջ փոքրիկ ինչոր բանով, ու ի սկզբանե դա որոշված էր մենակ համացանցի համար արվեր, բայց շնորհակալ եմ ձեր հեռուստաընկերության գլխավորությունից բոլոր հեռուստաընկերություններին, որոնք ուղղակի ինձ ասացին, դու ամոթ չես անում, ոնց մենք քեզ չօգնենք, ու բոլոր հեռուստաընկերությունները անշահախնդիր հեռարձակում են այսօրվանից սկսած։ Շատ լավ, բայց ես այդ ամենը մեր ծրագրի շրջանակներում անում եմ Իշա եւ Իոկուտ Սեդայ, որովհետեւ ես առաջինն նրան եմ ասում։ Իհարկե Իոկուտ կլինի։ Շատ լավ։ Եվ դրալ պայն ռոպե չկորցնելով ասեմ, որ ծրագրի շրջանակներում տեսահովակի պրեմիերա, եւ դուք այս աղջիկին ավելի ուրախadir հետեւեք, հա, որովհետեւ այնպես եղել, որ եթերում չի հայտնվել Սեդան, բայց որ նա որակյալ ձայն ունի եւ լավ երաժշտություն է ներկայացնում, դա փաստացի կապացուցան ռոպեների ընթացքում։ Ռեժիսոր Խաչի Գեղան Սեդանը մեզ մոտ ուղիղ եթերում։ Într-un lume
Որը ցերեկով ծրագրի շրջանակներում տեղի ունեցավ Սեդայ տեսողովակի պրիմերան, ռեժիսորը եւ արդեն փաստորեն երկեղինակն է մեզ մոտ տաղավարում Խաչի Գեղոյանը, ես չեմ զարմանա, որովհետեւ եթե չեմ սխալվում, մեզ մոտ տաղավարում ինչ որ մեկն էլ էր ներողություն խնդրում այսպես ասելու համար, որ նորից ասաց երկը գրել է Խաչի Գեղոյանը. Ումն է եղել, կհիշեցնես ինձ? Փոքրիկ Նինելային. Այո, փոքրիկ Նինելային. Հիմա Ջինա ջան, այդ մեկնաբանանք, որպեսզի տպարություն չստացվի, որ գործես վատացել է, հիմա կոմպոզիտոր եմ դարել, ոնց որ շատերը. Ես միշտ կողմ եմ եղել, հենց որ մարդ իր գործով պետք է զբաղվի. Ես ուզում եմ հայտարարել, քո եթերի շրջանակներում առաջին անգամ, ես մասնագիտությամբ ռեժիսոր եմ, ավարտել եմ մասնագիտականով գերազանց, ընդհանուր գերազանց չեմ ավարտել. Հա, բայց քանի որ ես գիրք եմ թողարկում հիմա շուտով, 94 թվականից գրած, դրա մասին շատ ենք խոսել, շատ տեղեր են ասել, զարմացել են. Բանաստեղծությունների ժողովածու 94 թվականից երևի մի 10 օրվա մեջ արդեն կլինի։ Նվիրելու ենք, հա։ Հիմա եղել է սա, այն ինչ որ Աստուծո ստվածա, սևակնելա դրա մասին ասել, պետք չի թողել, եթե ինչ որ մի բան կա քո մեջ ու չլուսաբանել դրանք, բայց ես չեմ երբեք նստի ասել, որ ես բանաստեղծեմ, ես չեմ նստի երբեք ասել ու փորձեմ ասել, որ ես երկահանեմ։ Աստուծո ստվածա, ուղղակի նորից իմ շատ սիրելի սևակի խոսքերը շեշտեմ, այն ինչ որ գալիս է ու չես լուս աշխարհ բերում, ուղղակի նման է երազխապության, որից որ երբեք զավակ չի ծնվում։ Իսկ անժարանք մարդը ինձ թվում է համոթ ինձ, որ դրա ամստացել չէ։ Ինչ լավ, շնորհակալություն, որ դու իմ խոսքերը շարադրում ես փաստորեն, հետո շատ լավ էր սկիզբ արդեն։ Կարծում եմ, որ չէ, ֆիզիկական ժառանգության մասին չի, օգտվոր եւ մշակութային ժառանգություններ պետք է թողենք։ Մի գուցե 100-ից ավել չեմ հիշում, քանի բանաստեղծություններից մեկը, ու եղել են դեպքեր, ես բանաստեղծությունները համացանցում տեղադրել եմ, մի աղջիկ ինձ գրել էր, որ շատ շնորհակալ եմ ես բանաստեղծության համար, որովհետեւ իմ կյանքը փոխեց։ Հիմա կարծում եմ, որ դեպի լավը փոխեց, որովհետեւ ես այնտեղ չեմ գրել, արի այսօրվա սերիալների նման սպանենք, ջնջենք, Արուն լվի կանենք եւ կրակենք օդ, որ երեխաներն ուրախանան, կամ չգիտեմ, նման բաներ։ Փորձում եմ, ինչով կարեմ փոքրիկ ու մի հայտարություն եմ ուզում անեմ, որ իհարկե ես միշտ նեղում էի, որ ասում են շոու բիզնեսից, ես ինձ միշտ համարում էի մշակույթից, բայց նաեւ շոու բիզնեսում կայ, որովհետեւ միշտ կրկնել եմ այդ խոսքերը, որ գետը, որի մեջ լողալ չի կարելի, չլողալ չի կարելի, բայց կարևորը որ չխեղդրենք այդ գետի մեջ, նա պետք է լողանք, բայց չխեղդրենք։ Իսկ այս տարվանից սկսած առաջիկա 5 տարիների ընթացքում ուզում եմ մխրճվել ամբողջական մշակույթի մեջ եւ փորձել, մեկը մեր երկրում երկու տեղ գումար չկա, ավելի լավ աշխատենք մշակույթի համար, որ թողենք մեր սերունդների համար կարևոր բաներ։ Այսօր շատ հանրահայտ մարդիկ ունեն իրենց կիսանդրիները, իրենց արձանները, ունեն իրենց մուտքերին տախտակները, որ բնակվել են այստեղ, ովքեր որ ունեն ջարդու խորտարած են, ես երեք Սևանից որ գալիս ենք Չարենցի Մուսայի արձանից սկսած գլխից ոտից բռնած տարել են, ինչ ասես արել են, այդ պաշտպանության հուշարձանների համար պետք է մտածենք, այսինքն մշակութային լուրջ ծավալուն գործընթացներ ու հուսով եմ դու շուտ մեզ
եթե ներք կանչես կլուսաբանես։ Պարոն Եղոյան, դուք խոսում եք, գիտեք ես ինչ եմ մտածում։ 2012 թվականը ձեզ մոտ շատ բուրն է լինելու։ Եվ հուսով եմ, միջև տարվա վերջ դուք ոչ։ Տարվա վերջ ինձ թվում է դու նաև կներկայացնես քո կեսին մեզ մոտ եթերում։ Կեսին եթերում։ Այո։ Բայց օտան 33 տարի ազգը չի տեսել իմ եթերում, չէ, կեսը։ Որտեղ ես խոստացել եմ առաջին է դու պետք է տեսնես, մենք պետք է ներկայացնենք։ Կեսս եթե ստացվի, որ ունենամ, վերջապես անպայման դու կտեսնես, բայց եթերում չէ, որովհետև ես շատ խորը արմատացած հայ եմ եւ մտածում որ կեսին մենակ իմ տանեցիները պետք է տեսնեն եւ իմ շրջապատը եթերում։ Ես չեմ հավատում, դու չես կարող ներկանել այնպես ինչպեսին որ կաս, բայց դու ամեն քո անկյուն լավ ճյուղերը դու ներկացրեցիր, հա, բայց ես ասում եմ որ ես ուզում եմ որ մենք բոլորս Խաչիկ Եղոյանը յուրահատուկ նաեւ պարող է, նա եղել է Արայի Դանշոյի լավագույն պարողներից մեկը եւ լավագույն օրեր եւ տարիներ ենք միասին ապրել, այնպես որ Խաչիկ Եղոյանը ինձ համար տվյալ պայն լավ պարող է, լավ ընկեր է, ճիշտ է, ամենա այդպես կոպիտ չէի եթերում եւ ինձ ոչինչ չի խանգարում պարին համար, այո, շատ լավ, ճիշտ է, նա միակն էլ որ տենց էլ չսովորեց մի բառ միջև վերջ ամենայն դեպս, բայց ես դե համար մեր ընկեր կարեն հերացրեց, այո, որ ես խոսում եմ, ես ուզում եմ հիշել հենց այդ տարիները, 90-ական թվականները, որ արդեն մենք գիտենք ով ինչ է անելու, հա, տասնավարտելուց հետո, ով ինչպես, երբևիցե չեն կարող մտածել որ ես այստեղ կարող եմ նստացնել, Խաչիկ Եղոյանը որպես ռեժիսոր նստացնել այստեղ եւ ներկայացնել յուրահատուկ տեսահոլովակներ, համենայն դեպս լավն է կյանքը, բայց չի սիրում, չի ձին հիմա չեմ սիրում, շատ լավ, ես իրականում ասա որ մենք լավ ընկերներ ենք եղել միջև հիմա արդեն 10-15 տարուց ավելի, չէ, համարա 15 տարի, 97 թվականից։ Շատ լավ է։ Հուսով եմ մի 10 տարի հետո դու կներկայացնես նաև արդեն ֆիլմ, մի քանի։ Ես ուզում եմ որպեսզի քեզ տեսնել ֆիլմի ռեժիսոր։ Ձին ջան, ես ֆիլմ կարող եմ նկարել, անկեղծ, թեպետ դա իմ մասնագիտությունից մի քիչ դեպի կինո ռեժիսորա, որովհետև բայց ես համաչում եմ, անկեղծ ասեմ, որովհետև շատ կինո ռեժիսորներ են քո մոտ նստած եղել, ես ասած կլանված լսել եմ, կարող եմ անուններ տալ, մեր հայ մեկինում շատ սիրում եմ, կարող եմ տամ Դովլացյանի անունը, կարող եմ տալ, որ խոսում են ֆիլմից, հետո ես համաչում իրենցից, հետո գազ նստես ու խոսես գեղարվեստական ֆիլմից, այսօր սաղ ֆիլմ են նկարում, ես 3 լուրջ գեղարվեստական ֆիլմի սցենար ունեմ, բայց դեռ ու ասել եմ արդեն 2 տարի ասում եմ որ հիմա աշխատում եմ Սայատնովա ֆիլմ ենք ուզում նկարենք, Սայատնովա գեղարվեստական ֆիլմ, բայց դեռ չի ստացվում, դերասան չեն գտնում, չգիտեմ, ֆինանսական պակաս կա, այսինքն ֆիլմ որ ուղակի կինո Մոսկվայում մի շաբաթ հետո տակ տալով դուրս գանք կամ ուղակի DVD-ներով շատ վաճառենք ու ամաչենք ասեն գեղարվեստական ֆիլմ, կարծում եմ ավելի լավա 10 տարի հետո։ Լավ, իսկ ինչու Խաչիկ Եղոյանը հեռուստանախագիծ չի ներկայացնում հեռուստաընկերության ճյուղի եթերում։ Ձեր հեռուստաընկերության եթերում եմ ունեցել 10 տարի առաջ հեռուստանախագիծ։ 10 տարի առաջ, մենք խոսում ենք այսօր։ Հանրայինում եմ ունեցել հեռուստանախագիծ, էլի 10 տարի առաջ։ Ուղղակի, չգիտեմ, հիմա ես բողոքական չեմ, էլի մի ժամանակ ականջիս ասա մեր գոհեգաներից մեկ ասեց՝ «Միշտ մունա թա գալիս եթերից, ներողություն թուրքերեն բարի համար», բայց բողոքական չեմ, ուղղակի կարծում եմ, որ դա էլ պետք է լինի նոր ֆորմատ, եթե ոչ, ես ընդունում եմ, եթե վերցնում են արտասահմանյան ֆորմատներ, որովհետև դա օրինական գնում են, բայց թխել չարժի, եւ միշտ մտածում եմ ավելի լավ լինի փոքրիկ լինի քոնը, միևնույն է, մենք տեխնիկական հնարավորություններով, ֆինանսական հնարավորություններով, տեսահոլովակից միջև հեռուստա ֆիլմ, միջև գեղարվեստական ֆիլմ, հեռուստա եթեր, ոչ մի բան չեն կարող անել Ռուսաստանից լավ հնարավորությունների պարզ պատճառով, ոչ թե մտքի, մտքով ամբողջ աշխարհից լավ կարող ենք անել, հայի նման մշակույթ ունեցող ազգ, մեր միջնադարից սկսած մենք ամենաուժեղ մշակույթի դեր ունենք, փորփրում են միջև հիմա գտնում են հայկական մշակույթի գանձեր, այսինքն մենք կարող ենք անել, բայց հիմա չունենք այդ հնարավորությունները, եւ նմանվել ուղղակի մեքենաներ պայթացնել ու այդ ամենը վատ անել, նույնիսկ հնդիկներն են այսօր ավելի լավ անում քան մենք, այդ ամենը համաձայն, այդ ամենը վատ անել, ավելի լավ ուղղակի այդ աղջիկը թող նստի երկի, բայց ինչ որ փոքրիկ անվնաս բաներ անել, միչև նորից եմ ուզում շեշտել, աստու ուժը կլինի, միչև մեքենաների ուժ կլինեն, հովանավորներ կլինեն, հովանավորներ շեշտելուց էլ մի բան եմ ուզում հավելել, որ ստեղծագործող մարդը երբեք հովանավոր չի սպասում, ես իմ համար ստեղծագործում եմ, նորից գրում եմ, նորից մեկ-մեկ գինոցա ժամանակ տենց երկերակցում գնում եմ մեր ընկեր Վահան Ապետյանին, մենակ իրան չեմ համաչում ցույց տամ դիկտաֆոնով ձայնագրած, ստացվում է երգ, նորից ինչ-որ բաներ անում ենք, ստեղծագործում ենք, դա գալիս է, հետվում է, պետք է դուրս գա, բայց լուրջ քայլերի համար պետք է լուրջ մտածել ու համաձայն եմ քո հետ, ավելի լավ 10 տարի հետո։ Շատ լավ, մեկ հարցով ամփոփում ենք ամբողջ թեման, որից հետո առաջարկելու եմ դիտենք, ավարտենք ծրագիրը մի այնպիսի տեսահոլովակով, որը ես համոզված եմ երկար տարիներ դեռ ապրելու է եթերում, եւ նորից ձեռագիրը Խաչիկ Եղոյանինն է։
Co sirat xoskerit vor asume ir aitse kart tesaluak, inz hamar aitse kart tesaluak. Aitse kart, shat lav. Khachi Gheorghean uni khnadatoghants vor misht khnadatum iren u du misht hetevoghakan es. Aisikhn ov e ayn martab. Չեմ ուզում ասել պապան է թե ոչ, բայց կա մեկը, որի կարծիքի իսկապես քեզ համար շատ կարևոր է։ Մի քիչ ես արագ եմ խոսում, թող հեռուստատեսողներով լինի, բայց կարծում ծավալուն եմ ասում։ Հիմա հենց նույն ձեր գործընկերը, որը նաև իմ լավ ընկերն է, hair.com կայքը, ինքը մի օր ասեցի իմ մասին շատ ցիրուն նյութ արել հոր աչքերով եւ հոր լեզվով, ծնողների լեզվով չեմ հիշում վերնագիրը, ընդեղ ինչ-որ կոմենտ են գրել, որ պապան որ չներ ինչ անելու, ինք է ջնջել, ասում եմ իզուր է ջնջել, թող գրել ու համաչել, որովհետև երբեք իմ հայրը, բացի այն, որ ինքը իմ հայրն է ու փառք աստծո, ինքը իմ կողքին է, առողջ է ու աստծո նա երկար տարիներ կյանք տա, ուրիշ ոչ մի բան, մենք միշտ բազմիցս ես ասել եմ, որ միջանցքից ձախ ու աջ ենք թեքվում ու վերջ, առաջին իմ քննադատը ես ինքս եմ, անընդհատ իմ հետ կռվում եմ, անընդհատ ասում եմ պետք չի սենց բան անել. Երբեմն չեմ ուզում անեմ, մտածում եմ լավ բան եմ արել, ստացվում է վատ։ Այսինքն ոչ թե վատ, ոչ արժեքավոր բան, բոլորիս հետ դա ստացվում է։ Ես կուզեմ, որ արժեքավոր բաներ շատ անեմ։ Ես սիրում եմ այն մարդկան, բոլորին եմ սիրում, թշնամիներ չունեմ, քննադատողներ շատ ունեմ։ Թշնամիներ չունեմ, որովհետև ես մտածում եմ, եթե ես ունեմ թշնամիներ, առաջ մեղավորը ես եմ։ Ես սկսում եմ ինձ վերանայել։ Ու ճոզողներ ունեմ, էլի որպես հայ քրիստոնյա իրենց համար հաղորդում եմ, որովհետև Աստված ասում է, որ երբ որ քո ճոզողների համար ես հաղորդում, քո վարձն ավելի շատ է լինելու, ու ամեն առավոտ աչքերս ձինջան ընկերական քո հետ կիսվում եմ, բացում եմ, ու այն ինչ, որ ուղակի պետքա դրա մասին երազեի, լինում է, անկեղծ եմ ասում, չեմ հասցնում երազել, այդ դրանից ավել բան ինձ համար չկա այս աշխարհում։ Ես գիտես, հիմա հեռուստադիտողները համոզված եմ, ինչեր մտածում, ասում, որովհետև ամեն մեկին իր սրտով է տալիս Աստծո։ Իհարկե։ Եվ խնդրածով է տալիս, իմ մեջ ու պարտադիր չէ բարձրաձայնես գոռաս, քո մեջ դու կարաս խնդրես, ու ուզում եմ, որ շատ չքննադատեն, որովհետև շատ ես ուզում, որ շատ բան անես։ Ես մտածում եմ արդեն լավ բան անելու համար, բայց ցավոք այդ հնարավորությունները ոչ միայն ֆինանսական, շատ հնարավորություններ չի ներում, բայց կապ չունի, մենք զենքերը վայր չենք դնելու, որովհետև եթե ես չխոսամ, դու չխոսաս, մյուս մարդիկ չխոսան, մարդիկ, որոնք շոու բիզնեսի մեջ են մշակութային լոմաներ են ներդնում, այդ ցիլը հետո դառնում է լուրջ քայլ, մարդիկ, որոնք ճգնավորիպես մշակույթում են աշխատում, եթե մենք չխոսանք, հա խանութ բացեն, ջարդեն, փշրեն, սարքեն, ասողը կասի, անողն էլ կանի, կարճ եւ շատ ուտելուց էլ պայթում են։ Այո, շատ լավ, իսկ ես համոզված եմ, որ այս եթերով մոտակա մի քանի րոպեներով շատերը ուղակի ճանաչեցի ռեժիսոր Խաչի Գեղոյանին, որովհետեւ մեր եթերը շատ անկեղծ է, եւ մի քանի րոպե մնալուց այստեղ ես հասկացել եմ, որ շատերը իսկապես անկեղծ ամեն, եթե չեք ճանաչում, սա մեծ հնարավորություն է, որպեսզի Խաչի Գեղոյանին որպես մարդ ճանաչեք։ Շատ քիչ է մարդում գործով ճանաչելը, որովհետև մարդ կա շատ լավ գործ անում, բայց նա չփվելը անհնարին է։ Դա սեփական փորձից եմ ես ասում։ Համենայն դեպս ես հաստատում եմ։ Այո, ես կարող եմ ոչ թե որպես ընկեր դեվելոպային քեզ հետ խոսել եւ ինչ որ բան ասել, ես ուղղակի կարող եմ խոսել այն մարդկանց անունից, ովքեր որ շփվում են քեզ հետ եւ գործնականում եւ ուղղակի որպես ընկերներ։ Մենք իսկապես ուզում ենք, որ դու մնաս որպես Խաչի Գեղոյան, բայց որ ես ամենաշատը սիրում եմ քո պապային հետո նոր քեզ, դա փաստ է, նա անձամբ այդ դրա մասին գիտի, եւ ես հպարտ եմ, որ ունեմ նրա պես ավակ ընկեր։ Շատ ուրախ եմ, բայց ես մի քիչ հումորով ասեմ, իհարկե միշտ Խաչի Գեղոյան եմ մնալու, որովհետեւ որ ամուսնանամ էլ ազգանունս չեմ փոխելու։ Հայական ազգանունս փոխելու։ Շատ լավ, բայց հիմա ես ասեմ, որ աղջիկներ, Խաչիկի սիրտը ազատ է, այնպես որ այսպիսի ռեժիսոր եւ կարուն տղամարդան ունենալը դա լավ բան է։ Համենայնպես գովազդ եմ անում քեզ։ Իսկ ես շնորհակալ եմ լավ նվերի համար, որ ունենտեղը գտնի այս Խաչը, եւ կլինի երբեթե մի օր ես երեսաղում կլինեմ, անձամբ կտեսնեմ ու կբայլեմ այդ ամենը, դա իմ լավագույն երազանքներից մեկն է, իսկ դա արդեն նպատակ է, ոչ թե երազանք։ Իսկ ես շնորհակալ եմ, որ միշտ արձագանքում ես Խաչի, շնորհակալ եմ, որ առաջին ենք մենք ներկացնում, իսկ Երևան հեռուստաընկերությունը սիրում է ընկերություն անել այն մարդկանց հետ, ովքեր որ միշտ տալիս է որակ եւ ամենակարևորը, եւ իհարկե լավ ընկերներ են։ Ամենակարևորը։ Ես շնորհակալ երկու խոսքով ասեմ, որ դու չնայիր ինչ էին կանելու ցավոտանը։ Տեղում դնում ես ու շատ կարևոր է, ու ես էլ շնորհակալ եմ, որ հրավիրեցիր, որովհետև վերջապես կարելի էր նստել ու խոսալ այն, ինչ որ դու մտածում ես, այն, ինչի մասին դու երազում ես, այն, ինչ դու կուզենաս անես կամ անում ես, որովհետև դրա համար ես քիչ եմ լինում եթերներում, որ ուղղակի չասեմ, այսօր նկարեցի տեսալուակ, վաղը նկարել եմ տեսալուակ, մի օրն եմ նկարելու տեսալուակ, պետք է խոսենք ու ասենք ասելիք, հոգնել այ ժողովուրդը չասելիք լսելուց։ Բայց որ համենայն դեպս ես եթերում խոստացել եմ, որ Խաչի Գյուղանը որպես անհատ ռեժիսոր կլինի մեզ մոտ տաղավարում,
Մենք դա արդեն իրականացրեցինք։ Պաստորեն, մենք նորից հաղթեցինք ուղիղ եթերում։ Ես քեզ հաջողություն եմ մաղթում եւ համոզված եմ այս եթերից հետո դու զանգալու ես, ասես. Ձին գիտես, ինձ մոտ ունենք լավ մարդիկ են արձագանքել եւ ես իրով պետք է օրնակ թեկուս լավության կարգով նրանց տեսաղովակները նկարեմ։ Շնորհակալ եմ քեզ շատ։ Իսկ ես առաջարկում այսպիսի լավ հաճելի տրամադրությամբ ավարտել այսօրվա եթերը եւ տեղեկացնեմ, որ ողջ շաբաթվա ընթացքում սպասում է ձեզ յուրահատուկ նորություններով լի օրոցերեկով ծրագիր եւ ամենաամիջական կապն ունենալու առաջնահերթ նաեւ մեր փոքրիկների հետ, ինչը որ շատ կարեւոր է։ Միջև ման ձեզ հետ Խաչի Գեղոյանն էր եւ ձեր Դինա Հակոբովնան, ձեզ հաջողություն վաղվա հանդիպելու ակնկալիքով։ Բարին ձեզ։Canari gânac mertul zere dărnă, chescă tanem mertul.